Նկատի ունեմ մանկապարտեզը իմ թեման չէ, էլի, համայնքը իր մանկապարտեզի հարցը։ Կողմնապահություն էլ պետք չի։ Դե հիմա դուք մի րոպե։ Բարեկամին նշանակենք, ես էլ անտերապտիրական եմ, ես զինծառայող եմ եղել նախկին։ Դե երկիրն եմ, հայրենիքն եմ պահել, կռվին եմ մասնակցել։ Բայց դա մանկապարտեզի հետ կապ չունի։ Մանկապարտեզի Մանկապարտեզի հետ կապ չունի, բայց բարեկամությունը կապ ունի։ Չէ, դե դուք էլ եք, չէ, կողմնակալ։ Ինչ բարեկամ է ինձ, կարաք ասել այդ ձեր ասած մարդը։ Բա ոնց չի բարեկամ։ Ոնց է բարեկամ։ Շատ մոտ եք։ Դե ինչ բարեկամ։ Լեոնիդի կնիկը Լեննականցի Հարությունյան Արմինեն ձեզ բարեկամ չի։ Բա Հարությունյան Արմինեն ասենք ոնց է ինձ բարեկամ, կարաք ասել։ Դե նենց է բարեկամ, որ ձեր տանն է մեծացել։ Ես սա տվյալները գիտեմ, ես այնց օդումը չեմ խոսում, հա։ Եղբայր, հիմա ենթադրեք նույն տրամաբանությամբ էլ հիմա եկել եք դուք ասում եք իմ աղջիկը պետք է առնի մանկապարտեզի։ Չէ, տենց չի, տենց չի։ Տենց չի։ Կներեք, կողք ինչ է նշանակում կողքից մեկին։ Կարող ես մանկապարտեզ սեփականությունն է, կողքից մեկին։ Հարցի լուծում տաք, բայց Եղբայր, հարցի լուծում, հիմա դու եկել ես հազար ներողություն, ձեր դստերի Ես շատ բողոքը ներկայացնում եմ։ Դե մարդիկ ասում են բողոքը կլսենք։ Բայց դա չի նշանակում, որ ասենք ենթադրենք, այդ նշանակում է, որ ձեր ասած մարդը պետք է նշանակվի։ Չէ, մեր ասած մարդը կողքից բերեն։ Մի հատ էլ մի րոպե կներեք, մի հատ հարցրեք, այդ մարդու աշխատանքից գոհ են, դժգոհ են, լավ աշխատե, ով է գոհ, ով է գոհ։ Գոհ են, իր կոլեկտիվն էլ է գոհ։ Մի րոպե, մի րոպե,